Բարև բոլորին։ Շատ հաճելի է ձեզ միանալ այստեղ։ Գեղատեսիլ կենտրոնում, Կաֆեսչյանի կենտրոնում, տեղ, որը բազմաթիվ առումներով վկայում է այս երկրի հարուստ պատմության մասին և վկայությունը իր ժողովրդի դիմակայանության և այն արտառոց ներդրումների, որոնք հայերն ամբողջ աշխարհում ունացել են։ Ես այսօր այստեղ եմ, քանի որ Հայաստանը կարևոր պատուհան ունի հնարավորության կառուցելու բարեկեցություն, ամրապնդելու իր ժողովրդավարությունը և հասնելու այն խաղաղությանը, որի մասին մարդիկ այսքան երկար ժամանակ երազել են։ ԱՆՆ-ի մզելյայում մենք և ԱՄՆ-ն ընդհանրապես պատրաստական ենք օգնելու Հայաստանին առավելագույն արդյունք գաղելու հնարավորության այս պատուհանից։ Երբ այս ժողովուրդը ոտքի կանգնեց և փոփոխություն պահանջեց 2018 թվականին, այդ ժամանակից ի վեր Հայաստանը զգալի առաջընթաց է արձանագրել, խորացրել ժողովրդավարական բարեփոխումները, որպեսզի կառավարությունը կարողանա ավելի արձագանքող լինել քաղաքացիների կարիքներին, ապահովել, ստեղծել տնտեսական հնարավորություններ, որոնք նախկինում կոռուպցիայի պատճառով անհնար էին, և տնտեսական աճի առաջատարներից է եղել տարածաշրջանում։ Այսօր Հայաստանը մոտ է կանգնած խաղաղության պայմանագրի, որը կարող է վերջ դնել տասնամյակներ շարունակված հակամարտությանը։ Հայաստանի և Ադրբեջանի կառավարությունների ներկայացուցիչները շարունակում են բանակցություններ ուղղված հաշտությանը։ ԱՄՆ-ը կանի ամեն ինչ, իրենից կախված ամեն ինչ, օգնելու, որպեսզի Հայաստանը պատմական այս պահը օգտագործի։ Վերջին երկու տարիների ընթացքում ԱՄՆ-ը մզական ավելի քան կրկնապատկել է մեր աջակցությունը Հայաստանին։ Մենք աջակցել ենք ժողովրդի ժողովրդավարական տարեփոխումների պահանջին, օգնել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կայացմանը, աջակցել անկախ լրատվամիջոցներին, ապահովելու համար թափանցիկ և հաշվետու պետական կառավարում ընտրված պաշտոնյաներից և ուրիշներից պահանջելով հաշվետու գործելակերպ, և աշխատել ենք կառավարության հետ իրականացնելու բյուրոկրատական, վարչական, խտատարական, ծանրաբեռնող գործոնների ստուգումներ, այն ոլորտներում, որոնցում այդ գործոնները դժվարացնում են քաղաքացիների կյանքը, դանդաղեցնում են առաջընթացը, արգելակում մասնավոր հատվածի գործունեությունը և այլն։ Նման վերանայումներով, նման ստուգումներով մենք փորձում ենք պարզել, թե որ ոլորտներում է, որ ժողովրդավարական այդ բեռը պետք է վերացնել կամ կրճատել, որպեսզի ավելի սրընթաց առաջ ընթանա, ավելի արագ առաջ ընթանա երկիրը։ Եվ նույն ժամանակ տնտեսական աճի խթանման ուղղությամբ ենք աշխատել, օգնել հայաստանյան տնտեսվարողներին կապակցելու նոր արտահանման շուկաների հետ, արտահանելու օրինակ գինիներ, միսկ, իթիվս այլ ապրանքների։ Մենք աջակցել ենք ինժեներական քաղաքի կառուցմանը, քաղաք, որը ուսանողներին կպատրաստի STEM ոլորտում կարիերային, որը շատ կարևորում է կառավարությունը։ Մենք օգնել ենք կառավարությանը բարելավելու ակահման և ներմուծման ներդրումային հնարավորությունները, այնպիսի առաջնահերթ ոլորտներում, ինչպիսիք են գյուղատնտեսությունը, զբոսաշրջությունը և տեխնոլոգիաները։ Այս օրինակ ներդրումները արդյունքներ են բերում մեր երկու երկրներին։ ԱՄՆ-ի և Հայաստանի առևտրաշրջանառությունը ավելի քան եռափակվել է 2020-ից այս կողմ 96 միլիոն դոլարից 2020 թվականի, ասել 321 միլիոն դոլարի 2023-ի դրությամբ։ Մենք գիտենք, որ այդ հետագիծը կարող է էլ ավելի վեր բարձրանալ և առևտրաշրջանառության աճը մեր երկու երկրների միջև կարող է արագանալ։ Մենք շարունակում ենք զարգացմանն աջակցել Հայաստանում, աջակցել Հայաստանի զարգացմանը, և մենք իսկապես օգնությունից անցնում ենք առևտրի։ Ես քիչ առաջ հանդիպեցի վարչապետին և կարևորագույն աշխատանքային ուղղությունը նրա համար առևտրաշրջանառության ապելացումը ԱՄՆ-ի և Հայաստանի միջև։